Բարև ձեզ։ Այսօր Օրանի ծնունդն է։ Ոյ, քանի տարի։ Օրանի 25-ամյակն է։ Օրանի 25-ամյակն է, 2000 թվից 2025 թիվ։ Օրանը վերջապես 25 տարեկան է դառնում։ Վերջապես հաղթանակ։ Այո։ Բարև։ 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 Օրանը քեզի համար ինչ է։ Նվեր։ Նրանք սարքել են օրան, որ երեխաները խաղան, ուրախանան, և նրանց երեխաներին սոված չեն թողնում։ Այս շատ հավես է, ուրախ ու շատ խաղում ենք։ Մենք դա շատ ճաշերն են համեղ շատ։ Հա։ Եվ օգնում են մենք մեր դասերը անել։ Ինչ լավ։ Մեզ օգնում է դասերը անել և մենք խաղալ, ցանկանում եմ, որ կյանքում այսօր քանդվի ու մենք հաճախ գանք ամեն օր այստեղ։ Դուն ինչ կուզես ըլլա, երբ որ մեծանաս։ Ապրիս, ինչու՞։ Շինարար։ Շինարար։ Ինչի շինարար։ Օրան, օրան ստեղծող։ Իսկապե՞ս։ Ինչու՞։ Որովհետև օրանում լիքը լավ բաներ կան։ Օրանը համընդհանուր է, ամեն ինչ այն համար օրան։ Առանց օրան ապրել չէ։ Ծնունդ, օրանի ծնունդ է։ Օրանի ծնունդ է, գիտեիր։ Գիտես քանի տարեկան։ Տարեդարձ է, տարեդարձ է, տարեդարձ է այսօր։ Որու տարեդարձն է։ Օրանի։ Could you have imagined this, Armina, when you started it 25 years ago? Absolutely not. We didn't, Rafi and I didn't even think we're starting an organization. We just wanted to feed a few children whom we saw on the streets. It was during the very cold and dark years. And being parents of children, we thought, why don't we just help a few children have a hot meal a day? And Oran has its own destiny and its own path to travel, and it's traveling, and we're just there to help it. Oran doesn't belong to anybody. It belongs to all of us. There's a door here. There's a home here. If you really need it, it doesn't matter how old you are, what you need, you can come and knock on this door, and it's always gonna open for you. Դե ես Օրանը քանի որ շատ եմ սիրում, ուզեցա Օրանի համար լավ բան անեմ ու Օրանի 25-ամյակի համար բան գրեմ։ Նամակ։ Օրան, շնորհավոր քո 25-ամյակը։ Ես քեզ ցանկանում եմ, որ դու մնաս միշտ պինդ և դիմացկուն կառույց։ Ես շնորհակալ եմ տիկին Արմինեին, որ այսքան ջանք է դրել և կառուցել է Օրանը։ Նաև ես շնորհակալ եմ մայրիկիս, որ ինձ բերեց Օրան։ Լիքը-լիքը պաչիկներ ու լիքը-լիքը սրտիկներ։ Օրան ինձ համար գանձարան է։ Շատ գեղեցիկ է։ Որու համար է։ Մամայի։ Մամայի անունը ի՞նչ է։ Նվեր։ I'm fine. How are you, Maria? I'm fine. I'm so happy. Ինչ դաս կունես։ Մաթեմատիկա։ Սիրում ես։ Շախմատ եմ սիրում։ Սիրում ես։ Ինչ է ասի։ Էսի smile emoji է, որ հետո բացում է բերանը, իրա բերանը ծիածան։ Ճաշարան կա, խմբակ կա, զուգարան կա, բակ կա, խմբեր կան, կարանք դաս անենք։ Իսկ ընկերներ։ Ընկերներ շատ են։ Լացում էի։ որ Արցախը, որ եկել եմ Երևան, լացում էի, որովհետև Արցախը վերցրել են թուրքերը։ Երազում եմ, որ նորից վերադառնամ Արցախ։ Քո սաղ կյանքը մի տեղ ես ապրում, հետո թշնամիները վերցնում են եւ քո բոլոր կյանքի լավ օրերը, լավ օրերը չես կորցնում, մտքիդ մեջ ես թողում։ Ու հետո գնում ես մի ուրիշ հայրենիք, այդտեղ քո համար ավելի դժվար ա լինում։ Օրանը ավելի մտերմացրեց ստեի, դրա համար ստե մնում ենք, գալիս ենք Օրան գնում։ Բոլոր կյանքս կհիշեմ Արցախը, կյանքում չեմ մոռանա։ Դե, իհարկե, դե հա, որ Օրանում եմ, իմ ցավը ավելի է քչանում։ Արցախից ով կա այստեղ։ Բոլորդ Արցախից եկած եք։ Ինչ է ձեր սիրած ուտելիքը Արցախի։ Ժենգյալով հաց ենք պատրաստում։ Ինչ է ժենգյալով հաց։ Լավ սիրուն ուտելու բան ա։ Երբ որ այստեղ կու գաք, ինչ կզգաք։ Որ մեր տանն ենք։ Երգինք Արցախ, խմինք են ջիրը, սրտը թուվանա, ցավը տմանա։ Ամեն հարցում մեր կողքին են, շատ են օգնում մեզ, ամեն ինչով։ Իրանց հետ ոնց որ սենց տանը զգանք մեզ։ Սասունն ու Էրզրումը ազատեցնեմ ես մի օր, միասնական մեծ Հայաստան, ապրի հզոր բախտավոր։ Արցախն էլ եմ սիրում, Հայաստանն էլ եմ սիրում։ Արցախն ու Հայաստանը նույն հայերն են։ Իսկ Օրանը։ Օրանն էլ է հայ։ Միշտ այսենց բալիկներին օգնի, երջանիկ միշտ լինի ու միշտ ուրախ լինի։ Օրանը արդեն 25 տարեկան ա դառնում, այդքան երկար տարիներ անցել, տարբեր հետաքրքիր փորձանքներով։ Շնորհակալություն ենք հայտնում բոլորին և ուզում ենք, որ այս օրը լավ անցկացնենք։ Օրանը տուն է, ջերմություն է, և այդ ամենը ստեղծել ենք մենք ձեր օգնությամբ։ We welcome you to Oran's dream, and we wish that with Arani and Leo Richard, we will deliver a generation, generations that are good human beings and proud and powerful Armenians. Likewise. Շնորհավոր ծնունդդ, Օրան, լույսի և հույսի Օրան։ Օրանը լրիվ նոր մշակույթ է բերել Հայաստան, այդ երեխաների խնամքի բարեգործության համար։ Իմ համար Օրանը սրտից հոգեհարազատ է, որ իմ ընտանիքի կողքին է արդեն 13 տարի։ Ես իմ մանուկն ա սարքել։ Շատ լավ նվեր ա, շատ ապրես։ Շատ շատ լավ։ Ես հաջողել եմ 2004 թվականից։ Տենց որպես շնորհակալություն։ Դուք մեզ համար մեր երկրորդ ծնողներ եք։ Բայց դուք այստեղ հասել եք ձեր շնորհքով, ձեր Այո, դուք։